Փարաջանովը ժամանակակիցների աչքերով միջազգային ցուցահանդես նախագիծը նվիրված Մոսկվայի Փարաջանովի անվան թատրոնի 25-ամյակին մեկնարկեց Մոսկվայի հայկական եկեղեցու տապան թանգարանում։ Ցուցահանդեսային ինքնատիպ ձևաչափով նախագծում ընդգրված էին արվեստի տարբեր ժանրեր ներկայացնող ստեղծագործողներ աշխարհի տարբեր երկրներից։ Знает Параджанова, знает эту красоту. Իհարկե աշխարհը գիտի Փարաջանովին, գիտի այդ գեղեցկությունը եւ մենք ուզեցինք հավաքել բոլոր նրանց, ովքեր սիրում կամ չեն սիրում, ովքեր հասկանում կամ չեն հասկանում նրան։ Ստեղծել այս մեր Փարաջանովյան աշխարհիկն ու նվիրել մարդկանց մի կտոր իր սրտից։ Մարդիկ նրան սիրում են, որովհետեւ տեսնում են իր գեղեցկությունը, իսկ Փարաջանովը հենց ստեղծել է գեղեցկությունը, այսինքն անկախ ամեն ինչից, անկախ ֆիլմը կհասկանաս թե չէ, դու այդ ֆիլմում տեսնում ես այնքան գեղեցիկ աքսեսուարներ, իրեր, կահ-կարասի, հագուստներ եւ մոտեցում գեղեցիկին, որ դու ընկալում ես եւ հասկանում ես, որ սա մի մարդ է, ով անտարբեր չէ եւ հասկանում է գեղեցիկին։ Երբ որ հիշում եմ, որ արեցի այդ պորտրետը Սոֆիկոյի ժպիտը, որ մոտենում էր այդ պորտրետին եւ բացականչեց, այս ինչ հրաշք գործ ես կատարել, Ֆրիդոն։ Անգամ աուրան է երևում դիտելու ժամանակ այս նկարի, որը այնտեղ կախված այսօր կենտրոնական մասում։ Այս սա է զորությունը այդ շնչի։ Միջոցառման հանդիսավոր բացումը սկսվեց տերունական աղոթքով։ Փարաջանովյան անսպարտ երևակայության, կոլաժների, կտորների, թավիշների միջավայրում էլ Փարաջանովը արվեստագետի կյանքը ծննդյան օրվանից մինչ մահ մեկ ժամվա ընթացքում ներկայացրեցին Փարաջանովի անունը կրող թատրոնի դերասանները խճանկարի ձևով։ Շատ ուրախ եմ, որ այսօր ես ներկայ այստեղ, որովհետև շատ աձևի մակարդակով, աձևի ճաշակով, աձևի տարբեր գեղարվեստական լուծումներով ցուցանդեսներ շատ քիչ են լինում։ Մենակ մի պետք է մի բան դառա ասի, որովհետև ես մենակ վախենում եմ, որ սա հայկական գաուտի միջոցառումը լինի։ Իսկ սա այս ցուցանդեսը պետք է անպայման դառնա Մոսկվայի մշակույթի կյանքի հետաքրքիր երևույթներից մեկը։ Սուսանն Օրենցյան, Արթուր Հախինյան, Մոսկվա, Երկիրն այսօր։